Pare կամներ, ով է տեսել, որ ազգային հերոսները գտնվեն բանտում, իսկ իրական ոչնչացները ղեկավարեն մեզ. Սա ոչ միայն զարմանալի ու քննադատելի է, այլ ես կուզեմ այն մի բան ավելացնել. Եթե մենք հանում ենք Սերժին, որ Սերժի տեղը գա Մերժը, Մերժի տեղը գա Գերշը, չգիտեմ ով, մենք դեմ ենք ուղղակի այս համակարգին և դեմ ենք առասարակ այս երեք հոգու, և Կարեն Կարապետյանին, և Սերժին, և այս Արմեն Սանգսյանին, որը անհայտ, չգիտեմ թե ոնց դերեցին ստեղ, որպես նվեր. Ես անձամբ կպահանջեի ամբողջ այս կառավարության հրաժարականը, որովհետև բոլոր մեր դեպուտատների մոտավորապես 50%-ը դրսերում տներ ունեն, եթե վաղը մի սորը ստեղ պատերազմում ընդարձակվի, դրանք բոլորը փախչելու են դուրս, շնորհակալություն ու շնորհակալություն համար։